մեղմ եմ ասում, իսկ իրականում իրավիճակը շատ վատ է եւ կարեւոր է, որպեսզի համապատասխան ներդրումներ արվեն եւ կինոժառանգության պահպանման պայմաններ ձևավորվեն։ Մենք այս ծրագիրը տևական ժամանակ է քննարկում ենք եւ եկող տարի կսկսենք նաեւ դրա իրականացման ուղղությամբ քայլեր ձեռնարկել եւ վստահ եմ, որ կկարողանանք ձևավորել պատշաճ միջավայր նաեւ մեր ժառանգության պահպանման եւ նաեւ դրա հետագա տարածման համար։ Ու ամփոփելով, որովհետեւ չեմ ուզում երկար խոսել, ուզում եմ եւս մեկ անգամ շնորհակալությունս ու գնահատանքս հայտնել Հարություն Խաչատրյանին։ Ես շատ ուրախ եմ, որ բոլորովին վերջերս կառավարության որոշմամբ մենք մի կարևոր նախագիծ եւս միասին իրականացնելու առիթ ունենք, որը Վահան Տերյանի մասին ֆիլմը պիտի լինի, եւ իհարկե կարծում եմ, որ սա կլինի եւս մեկ հնարավորություն մեր կինոարվեստը հարստացնել եւս մեկ գլուխգործոցով, վստահաբար, եւ հատկապես Վահան Տերյանի 140-ամյակի շրջանակներում, դրանք նախապես չի կարելի, չէ, ասել, պետք է վերջում ասել։ 140-ամյակի շրջանակներում կունենանք նաեւ մեր մեծանուն գրողի հիշատակը եւ նաեւ նրա ներկայությունը մեր կյանքում ամրապնդող եւս մեկ հրաշալի միջոց։ Շնորհակալ եմ, շնորհակալություն եմ հայտնում այս համատեղ աշխատանքի համար, որ միասին արել ենք։ Մենք կինոգործիչների միության հետ ունենք նաև ստորագրված հուշագիր, առաջիկա պլանները մեծ են, միասին նաև կինոդպրոցի ուղղությամբ աշխատանքներ անելու կարիք ունենք, այնպես որ եկող տարին էլ լինելու է մեծ ծավալի աշխատանքի տարի, բայց այս նախագծերի շուրջ աշխատելը իսկապես հաճույք է, որովհետև ամեն նախագծի արդյունքը կոնկրետ է, տեսանելի է և ամենակարևորը նպաստում է ոլորտի զարգացմանը։